Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, Բաց TV-ն նորից եթերում է եւ ուզում եմ ողջունել մեր բոլոր ունկնդիրներին։ Մենք հատկապես մեծ հաճույքով ենք մեր տաղավարում հյուրընկալում այն մարդկանց, որոնց կարծիքը շատ կարևոր է մեր բոլոր ունկնդիրների համար, որոնք ունեն ընդգծված այսպես կողմնորոշում եւ երբեք չեն դավաճանում իրենց սկզբունքներին։ Նման ազնվորություններից մեկն էլ անկասկած մեր հանրաճանաչ քաղաքագետ ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի անդամ Արա Պապյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Պապյան, դե վերջին զարգացումները այնպիսին են, որ այս երկրում ամեն ինչ հնարավոր է։ Համամիտ եք։ Այո, մենք ապրում ենք մի այնպիսի ժամանակահատվածում, որ շատ բան արագորեն փոխվում է, դժվար կանխատեսելի է, որովհետև երեկվա թշնամիները այսօր դառնում են բարեկամներ, բարեկամները թշնամիներ, եւ այս ամբողջը մեր շուրջն է ծավալվում, հետեւաբար մեր վրա անդրադարձ ունի։ Մասնավորապես, երբ որ մենք նկատում ենք սերտացող ռուս-թուրքական հարաբերությունները, տեսնում ենք Թուրքիա-Միացյալ Նահանգներ հարաբերությունների լարումը, ինչպես Թուրքիա-Եվրոպա, մենք տեսնում ենք Թուրքիայի նկարտումների ուժեղացումը աշխարհի տարբեր մասերում, այդ ամբողջը մենք չենք կարող անտեսել, որովհետև աշխարհը իսկապես այսօր գլոբալիստական է, այսինքն համամոլորակային է, օրինակ, եթե վերցնենք Արցախի հարցը, թվում է, որ դա միայն հարավային Կովկասուին է վերաբերում, բայց դա էապես ազդում է, ասենք, Չինաստանից դեպի Եվրոպա գնացող մեծ բեռնափոխադրումներին, ճանապարհներին, գազամուղներ, նավթամուղներ, որտեղ հատկապես Մեղրու միջանցքի հարցը էապես փոխվում է, դա վերաբերում է նաև Սիրիա, Լիբիա, այդ հակամարտություններին, որտեղ ակնհայտ է, որ ռուսներն ու թուրքերը, այսպես սիրո եւ ատելության հարաբերությունների մեջ են եւ մեկուսի չի Արցախի հարցը, ինչ որ մի բան զիջում են, օրինակ Արցախում փոխարենը ստանում են Սիրիայում թուրքերից եւ հակառակը, ասենք Ղրիմում, որպեսզի թուրքերը իրենց ավելի չափավոր եւ զուսպ պահեն, կարող են էլի մեր աշխին զիջումներ անել, հետեւաբար այո, աշխարհը շատ խառը ժամանակներում է, ես կասեի շատ նման է հիմա 89, 91, 92 թվականներին, երբ որ այդ ՍՍՀ վերջի փուլն էր գոյության, որին հաջորդեցին ավելի խառը ժամանակներ, այդ մասնավորապես ՍՍՀ-ի եւ Բալկանների այդ տրոհումները, ես կարծում եմ այ հիմա հասունանում է նման ինչ-որ փուլ։ Այո, քանի որ հիշատակեցիք Արցախը, ես կուզենայի, որ մենք մի քիչ ավելի հանգամանորեն խոսեինք Արցախի առաջիկա զարգացումների մասին, ինչպիսի հեռանկարներ կան։ Ես կարծում եմ հայկական շահերի տեսակետից միանշանակ է, որ մենք հետևողականորեն պիտի պահանջենք եւ աշխատանք տանենք առ այն, որպիսի Մինսկի խմբի եռանախագահների ձևաչափը վերականգնվի եւ այս խնդրի լուծումը վերադառնա այդ ձևաչափի մեջ, այսինքն բացի Ռուսաստանից նաեւ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան ներգրաված լինեն, առաջին դա, երկրորդը Թուրքիայի ներգրավությունը պիտի չափավորվի, ես կասեի մինչևից դուրս մղվի, որտեվ երբևէ Թուրքիան չի եղել եռանախագահության անդամ եւ անհասկանալի է ինչու այսօր պիտի ռուս-թուրքական այդ երկվության ու համագործակցության դաշտում խնդիրը լուծի, այն պարագային, երբ որ Թուրքիան երբևէ չի եղել չեզոք կողմ, ընդհակառակը դեր տարիներ առաջ մենք խոսում էինք եւ ես առաջարկում էի, որ մենք ամեն ինչ պիտի անենք, որ Մինսկի խմբից Թուրքիան դուրս դրվի, որտեղ Մինսկի խումբը դա միջնորդական առաքելություն է, դա նշանակում է երկիրը պիտի լինի չեզոք։ Իսկ Թուրքիան այն ժամանակ եւս չեզոք չէր, իսկ այս պատերազմի 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր պատերազմի ընթացքին միանշանակ կարող ենք ասել պատերազմի կողմ է հանդիսացել։
զենքի մատակարարման, հատուկ ջոկատայինների մասնակցությամբ, ղեկավարմամբ եւ այլն։ Հետևաբար առաջի քայլը այդ երանախագահության վերականգնումն է։ Զուգահեռաբար միանշանակ պիտի շեշտվի, որ բանակցային ողջ գործընթացը 3 հիմնական սկզբունքների վրա է խարսխված եղել, դա այն է, դա ժողովրդների ինքնորոշման սկզբունքն է, որը ոտնահարվել է այս իրավիճակում։ Երկրորդը դա ուժի չկիրառման կամ սպառնալիքի չկիրառման պարտավորությունը, եւ սա եւս ոտնահարվել է։ Այսինքն ըստ էության այն ինչ որ ունենք, դա հետևանք է հանցագործության, որտեղ պարտավորության ոտնահարումը հանցագործություն է։ Եվ երրորդ դա սահմանների անձեռնմխելիության սկզբունքներ հիշենք դա էր, որը շատ այսպես կարելի ասել վերացականորեն է վերաբերում հակամարտությանը, որովհետև շատ կարևոր հարց է, ինչ է նշանակում միջպետական սահման, արդյոք ՍՍՀ վարչական սահմանները միջպետական սահմաններ էին, հետևաբար Հայաստանի եւ Ադրբեջանի իրական իրավական սահմանը որն է։ Ես գտնում եմ, որ դա ազգերի լիգայի կողմից որոշված սահմանն է 24 փետրվարի 1920 թվականին։ Եթե ադրբեջանական կողմը գտնում է կամ ռուսական կողմը գտնում է, որ դա նախկին սովետական վարչական սահմաններն են, կարծում եմ, դի կողմերը համաձայնում են գնանք միջազգային դատարան եւ այնտեղ այդ խնդիրը լուծվի, նախ որոշվի, որ նա սահմանները, ապա ըստ այդ փաստաթղթի նոր տեղի ունենա դեմարկացիա եւ ոչ թե այս հապճեպ անօրինական ինչ որ GPS-ի միջոցով տեղի ունեցող սահմանագծումը։ Իդեպ, քանի որ խոսեցինք Արցախյան առաջիկա զարգացումների մասին, շատ կարևոր է այստեղ ռուս-թուրքական հարաբերությունների, նրանց սիրավեպը շարունակվելու է, թե չի շարունակվելու, ինչ, ասենք, մոտեցումներ կունենան միմյանց հանդեպ, բնական է եւ այդ երկուսի մոտեցումները միանշանակ չեն, թե Ղարաբաղի, թե Հայաստանի հետ, Հայաստանի առնչվող հարցերի շուրջ։ Իհարկե միանշանակ չեն, բայց սերտորեն հիմա իրենք համագործակցում են եւ մենք տեսնում ենք, որ այս դիտորդական կենտրոնը, որը Աղդամում կամ Աղդամից ավելի առաջ տեղակայված է, այդտեղ հավասարաչափ ներկայացված է եւ Թուրքիան եւ Ռուսաստանը 60-ական զինծառայող։ Սա եւս ցույց է տալիս, որ Ռուսաստանը նահանջի մեջ է եւ զիջում է Թուրքիային որոշակի շահեր, այդ շահերն էլ մեր դեմ են հիմնականում։ Հիմա դա չի արվում անշահախնդրորեն, որտեվ ըստ մամուլում արդեն իսկ հրապարակված լուրերի դա տեղի ունեցավ այն բանի շնորհիվ, որ Թուրքիան ինքը հյուսիսային Սիրիայից որոշ շրջաններից զորքեր դուրս բերեց եւ այդ տարածքները հանձնեց ռուսների վերահսկողությանը։ Այսինքն Թուրքիան բավականին վարպետորեն օգտագործում է իր ընդգրկվածությունը տարբեր հակամարտությունների գոտիներում եւ զիջելով այդտեղ խորանում է դեպի հյուսիսային Կովկաս։ Կարծում եմ ռուսները լրջագույն սխալ են անում, իրենք մտածում են, որ դե էական չի ինչ որ մանր զիջումներ կանենք, հետո ցանկացած բային կարող ենք վերահսկել, ոչ։ Թուրքերը ցույց են տալիս, որ իրանք հետևողականորեն գնում են պանթուրանիզմի ճանապարհով, մենք տեսանք արդեն Թուրանի բանակի ստեղծման վերաբերյալ գոնե երկկողմ փաստաթղթերի ստորագրումը, մենք տեսանք, որ արդեն Թուրքիան բացահայտորեն է խոսում եւ քարտեզներ հրապարակում իր նկարտումների, որը ներառում է նաեւ ոչ միայն ռուսական շահերի գոտին հարավային Կովկաս եւ Միջին Ասիա, այլ նաեւ բուն Ռուսաստանի Ֆեդերացիայի տարածքներ, հյուսիսային Կովկաս, հարավային Վոլգայի շրջանները։ Պարզապես ես կարծում եմ, այստեղ երկուսին միավորում է այն ատելությունը արևմուտքի նկատմամբ, որ երկուսի մոտ էլ ձևավորվել է եւ սանով իրավիճակը շատ հիշեցնում է 100 տարի առաջ տեղ ունեցող իրավիճակին եւ մոտեցող տխրահռչակ տարելիցին, դա մարտի 16-ին կնքված 1921 թվականի կնքված Մոսկվայի ռուս-թուրքական կամ ավելի ճիշտ Քեմալա-բոլշևիկյան պայմանագրի մասին է խոսքը։ Իդեպ խոսեցիք այդ պայմանագրի մասին, ես կուզենայի, որ մի փոքր ավելի այսպես հանգամանորեն անդրադառնայիք այդ թեմային եւ ինչ նախաձեռնություններ, միջոցառումներ ունի ԲՂՌ-ը կապված այդ տարելիցի հետ։ Բնականաբար դա
բացասական առումով կարևորագույն տարելից է, որտեղ ըստ էության այդ ձևավորված երկբևեռ սիրո եւ ատելության համագործակցությունը, որ կա, խարսխված հենց Մոսկվայի պայմաններում, առ այսօր շարունակվում է։ Եվ դրանով է որոշվել մասնարարպես Նախիջևանի ճակատագիրը, դրանով են ինչ որ ձևով համագործակցել եւ նաեւ դրանով է դե ֆակտո գոյություն ունի սահմանը, նախկին սովետա-թուրքական սահմանը, որը մենք ժառանգել ենք։ Ես ուզում եմ կրկնել դե ֆակտո, որտեղ դե յուրե այլ սահման կա հայ-թուրքական, դա Ուիլսոնի իրավարարչի սահմանն է։ Այդ առիթով մարտի 26-ին ազգային ժողովրդավարական բևեռը մեծ համաժողովրդական համազգային հանրահավաք անելու այդ առիթով, բայց հիմնական քննարկվող խնդիրները բնականաբար վերաբերում են այսօրվան։ Այսինքն այսօրվա քաղաքականությանը, սխալ քաղաքականությանը, միակողմանի քաղաքականությանը, այսօրվա մեր հնարավորություններին ինքնիշխան պետություն կերտելու, որտեղ առանց ինքնիշխան պետության մենք չենք կարող այս խնդիրները լուծենք։ Եվ այդ ինքնիշխանության խոչընդոտներից մեկն էլ այս թուրք-ռուսական համագործակցությունն է։ Տեսեք, եթե համագործակցությունը լիներ մեզանից անկախ, մենք խնդիր չունենք, ասենք իրենց իրավունքն է, երկրները ինչ կուզեն, բայց այս համագործակցությունը մեր հաշվին է, հայերիս հաշվին է, ինչպես եղել է 1921-ին, նույնը տեղանանում 2021-ին։ Եվ դրա համար մենք հստակ գոնե կարծում եմ պիտի դիրքորոշում արտահայտենք, ես չեմ ասում չեղարկենք Մոսկվայի պայմանագիրը, որտեվ չեղարկվել կարող է այն պայմանագիրը, որը օրինապես ուժի մեջ է։ Մոսկվայի պայմանագիրը չի կարող չեղարկվել, որտեվ այն կնքման պահից, ստորագրման պահից եղել է անօրինական եւ անվավեր, որտեվ կնքող կողմերից որևէ մեկը չի եղել միջազգային իրավունքի սուբյեկտ, այսինքն չի եղել ճանաչված պետության օրինական իշխանության լիազոր ներկայացուցիչներ։ Ես պատահական չէր, որ խոսելով Մոսկվայի պայմանագրի մասին նշեցի թուրք բոլշևիկյան, կներեք, քեմալա-բոլշևիկյան, որովհետև դա ստեցան քեմալականների շարժման եւ բոլշևիկների շարժման միջև է։ Դեռևս իրենք օրինական 21 թվականին օրինական իշխանություններ չէին իրենց երկրներում, քեմալականները ձգտում էին այդ իշխանության, Անատոլիան էին վերահսկում, բայց չէին ճանաչվել որպես երկրի իշխանություն, բոլշևիկներին հաջողվել էր Մոսկվան եւ Սանկտ Պետերբուրգը գրավել եւ որոշ տարածքներ, բայց միևնույնն է նրանք ճանաչված չէին որպես Ռուսաստանի օրինական իշխանություններ։ Այս ամբողջը պետք է, ինչի՞ է մեզ համար կարեւոր սա։ Եվ Արցախի հարցով եւ հատկապես առաջին հանրապետության իրավահաջորդության պահով շատ կարեւոր է, որովհետեւ եթե թուրք բոլշևիկյան այս համաձայնությամբ դա բերել է հետագայում գործողություններ Արցախի անօրինական վարչական ենթակայությունը Բաքվին, ու մենք վերադառնում ենք իրավահաջորդության սկզբունքին, ուրեմն դի վերադառնանք Հայաստանի առաջին հանրապետության իրավունքներին եւ սահմաններին, որն ասեցի արդեն ազգերի լիգայի կողմից էր որոշված, որը իր մեջ ընդգրկում էր նաեւ Լեռնային եւ Դաշտային Ղարաբաղը։ Իդեպ այդ պայմանագրի 100-ամյակը, ինչպես ասացիք, մարտի 16-ին լրանում է։ Ես ուզում եմ հիշեցնել ձեր հիշատակած Վիլսոնյան այդ հայտնի նաև իրավաճառի հետ կապված 100-ամյակը, որը այդպես էլ չնշվեց մեր երկրում 2020-ի նոյեմբերի 22-ին փաստորեն լրացավ 100-ամյակը, բայց ներկա իշխանությունների ворթեգրած այս սկզբունքները գալիս են հաստատելու, որ նրանց համար ոչ մի կարևոր նշանակություն չունեն նման պայմանագրերը եւ աշխատում են չհիշատակել, մոռացության տալ։ Սա ինչով եք բացատրում։ Դուք ճիշտ եք, ցավոք սրտի նոյեմբեր 22-ին որևէ միջոցառում չարվեց, եթե դա ինչ որ չափով կարելի է համարել, որ հասկանալի է, հիշենք դա հաջորդում էր նոյեմբերի 9-ի տխրահռչակ կապիտուլյացիոն հայտարարությունը եւ ոնց որ ասած ժողովուրդը դեռևս եւ իշխանությունը գտնվում էր շոկի մեջ, բայց մենք դրանին նախորդող ունեինք ապրիլի 23-ին նույն 20 թվականի Հայաստան Միացյալ Նահանգներ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 100-ամյակ։ Աշխարհում քիչ երկրներ կան, որ
100 տարի առաջ Միացյալ Նահանգները ճանաչել է եւ դիվանագիտական հարաբերությունները հաստատել, որոնցից մեկը մենք էինք։ Եվ դա եւս չնշվեց, իսկ այն ժամանակ չկար պատերազմ եւ հարմար էր, ավելին ասեմ, ես նամակով դիմել եմ երկրի իշխանություններին, այդ թվում նաեւ Նիկոլ Փաշինյանին, խնդրելով Երևանի տարածքում մի քանի քառակուսի մետր, որի վրա ի նշան երախտագիտության հայ ժողովրդի Ուդրո Ուիլսոնին, որի ջանքերի շնորհիվ 132,000 որբ փրկվեց ամերիկյան որբանոցներում, պարզապես հավաքվեցին անտառներից, անապատներից, գնվեցին քրդերից, արաբներից փողով եւ բերվեցին կրթություն տվեցին, սնունդ տվեցին, պահեցին, դեռ ես մի կողմ եմ դնում Ուիլսոնի իրավարար վճիռը, որը քաղաքական է։ Գոնե մարդասիրական առումով մենք պիտի երախտապարտ լինենք։ Տեսեք, Երևանում կա Գրիբայեդովի արձանը, որպես քաղաքական գործչի, որպես Ռուսաստանի դեսպանի, որը ժամանակին նպաստեց, որ Պարսկաստանից 45,000 հայ ներգաղթի Արևելյան Հայաստան։ Հիմա ոմանք գտնում են, որ դա վատ էր, որտեղ Պարսկա հայքը դատարկվեց, ոմանք գտնում են, որ լավ էր, բայց այնուհանդերձ դրա շնորհիվ Արևելյան Հայաստանի մեջ մենք ունեցանք հայության զանգված եւ արձան ունենք Երևանում եւ այլ բաներ։ 45,000, որոնք որբեր չէին, ուղղակի մարդիկ ներգաղթեցին։ Ուիլսոնի ջանքերի շնորհիվ 132,000 որբ է փրկվել։ Ճիշտ է, դրանց միջին մասը նաև եղել են հույներ, ասորիներ, անգամ թուրքեր, բայց ճնշող մեծամասնությունը առնվազն 100,000-ը դրանք ազգությամբ հայեր էին։ Եվ աշխարհում չկա մի անձ, որ 100,000 հայ փրկած լինի 1920-ականներին, որ նշանակում է այսօր առնվազն կես միլիոնից 700,000 հայ իր կյանքով պարտական է այդ մարդուն։ Եվ ներկա իշխանությունները ոչինչ չարեցին։ Զլացան մի քանի քառակուսի մետր հող հատկացնելը։ Ես ուզում եմ շեշտել, որ մենք հստակ նշել էինք, որ արձանը կառուցվելու է համաժողովրդական հանգանակությամբ, բյուջեի վրա, ոչ համայնքային, ոչ պետական որևէ լումա չի արժանանալու։ Պարզապես ի նշան երախտագիտության պետք էր անել եւ ի նշանավորում են 100-ամյակի այդ հարաբերությունների չարվեց։ Ես ինչի ես մանրամասների մեջ մտա, որտեղ երբ որ ասում են բա մենք այլընտրանք չունենք, մեր այլընտրանքը Ռուսաստանն ու Թուրքիան է, այլընտրանքները ստեղծում են, հասունացնում են։ Եվ այս քայլերը կարևոր էին, չէ՞, այսինքն դու պիտի ցույց տաս, որ հարաբերություններ ունես, որ Միացյալ Նահանգները որոշակի պարտավորություններ ունեն Հայաստանի նկատմամբ։ Եթե մենք դրա մասին չխոսանք, դրա մասին քննարկումներ չանենք, չհրապարակումներ չանենք, որտեղից նախ ամերիկացիները պիտի իմանան դրա մասին, ել չեմ ասում ինչու պիտի պարտավորված լինեն։ Դրա համար ես կարծում եմ մարտի 16-ը եւ այդ հանրահավաքը հնարավորություն է հնարավորինս մեծ, իսկապես մեծ հանրահավաք անել եւ իշխանություններին ցույց տալ, որ նրանց գնալու ժամանակն է, որտեվ մենք տեսնում ենք, որ անույս է այս իշխանությունը եւ նաեւ Մոսկվային ցույց տանք, որ ինքը պիտի դիրքորոշում արտահայտի Քեմալ Լենին այդ պակտի, որը նախորդող է Ռիբենտրոպ Ստալին պակտի եւ դրա նկատմամբ քաղաքական դիրքորոշման հանդերձ ինչ որ ձև հայ նկատմամբ խավություն անեն եւ նաեւ արևմուտքին պիտի ցույց տանք մեր դիրքորոշումը, որ մենք ուզում ենք կերտել իսկապես անկախ սուվերեն երկիր եւ ակնկալում ենք նաեւ այդ աջակցությունը, այսինքն մենք գոնե ազդանշանները պիտի տանք, որպիսի նրանցից ստանանք համապատասխան արձագանք։ Այո, եւ կուզենայի իհարկե նաեւ խոսեինք Միացյալ Նահանգներում տեղի ունեցող վերջին իրադարձությունների, հատկապես Բայդենի դիրքորոշման մասին, այն կարծիքը կա, որ Բայդենը շատ դուրս տրամադրված է Արցախյան հարցում ինչ որ դրական բարեփոխումներ մտցնելու։ Մի բան ակնհայտ է, որ Բայդենի տարբերություն Թրամփին հակված է Ամերիկայի այդ մեկուսացում, արտաքին քաղաքական մեկուսացմանը վերջ տալու, այսինքն ավելի մեծ ներգրավվածություն ունենալու տարբեր աշխարհամասերում տեղի ունեցող գործողություններին, իրավիճակներին, այդ թվում նաև հարավային Կովկասին։ Եվ այդ առումով մեզ համար լավ է, ես արդեն նշեցի, որ դա հնարավորություն կտա վերականգնելու Մինսկի խմբի եռանախագահությունը։ Մյուսն այն է, որ Բայդենը ավելի համագործակցող
գոնե մտադրություն ունի Իրանի նկատմամբ եւ մենք տեսնում ենք այդ վերադարձ ատոմային ծրագրի վերահսկմանը եւ նման միջոցառումներին եւ դա եւս մեզ համար կարեւոր է, այսինքն ինչքան Իրան Միացյալ Նահանգներ դիմակայությունը մեղմանը, այնքան մեր հարաբերությունները երկուսի հետ էլ ավելի հեշտ կլինի, որտեղ մենք չենք կանգնի երկվության եւ երկընտրանքի արծեր, դա շատ բան է։ Նաեւ մյուս միտումը որ կա, որը Բայդենը շատ ավելի է մարդու իրավունքները գնահատում եւ շատ ավելի նույն դեմոկրատները հակված են այդ հարցի շրջանում, որը բերում է ճնշումների մեծացում եւ Ռուսաստանի եւ Թուրքիայի վրա։ Այս էլ մեզ համար կարևոր հանգամանք է, հատկապես Թուրքիայի վրա եւ Թուրքիայի այդ նկարտումները նորից եմ կրկնում, որ պանօսմանիստական, այս նեոօսմանիզմի քաղաքականությունը լուրջ խնդիրներ է առաջացնում արևմուտքի համար։ Նաև Բայդենը մենք տեսնում ենք, որ Չինաստանի նկատմամբ այլ քաղաքականություն ագոնե փորձում իրականացնել։ Իհարկե, սա թվում է մեզանից հեռու է, բայց սա կարևոր է, որտեղ եթե Չին-ամերիկյան հարաբերությունները չեն լինում լարված, այդ դեպքում թուրքական աշխարհի կարևորությունը Ամերիկայի համար թուլանում է, որտեղ կա քաղաքականության մի այդպիսի, ինչ ասենք, հայեցակարգ, որ Թուրքիա ազդեցությունը մեծացնենք Միջին Ասիայի վրա եւ ուйղուրների վրա ի հակակշիռ Չինաստանի։ Բնականաբար նման պայմաններում Թուրքիայի քաղաքական եւ տնտեսական կշիռը մեծանում է, մեզ պետք է ինչքան մեղմ լինեն Իրան-ամերիկյան հարաբերությունները եւ Միացյալ Նահանգներ Չինաստան հարաբերությունները այնքան մեզ լավ։ Հետևաբար կարծում եմ Բայդենի այս արտաքին քաղաքականությունը մեզ համար ավելի նպաստավոր է, ավելի շատ հնարավորություններ է ստեղծում եւ ուզում եմ շեշտել հնարավորություններ ստեղծում։ Հնարավորություն դեռևս չի նշանակում անպայմանորեն արդյունք։ Արդյունք ստանալու համար պիտի համապատասխան խելամիտ, ողջամիտ քաղաքականություն իրականացնել։ Շատ բան կախված է մեր իշխանությունից։ Եթե քեզ առաջարկում են օրինակ Սկանդինավյան եւ դա առաջարկում են Միացյալ Նահանգները խաղաղապահներ, չէ, պետք է չասես։ Եթե քեզ առաջարկում են ռազմական օգնություն, էլի չէ, պետք է չասես։ Ընդհակառակը պիտի փորձես, ես չեմ ասում, որ ասենք ռուսների դեմ, ոչ դա դեմ չէ, բայց ի հակակշիռ միակողմանի ազդեցության ունենաս նաեւ այլ ազդեցություններ, որովհետեւ առիթ ունեցի ասելու էլի կրկնեմ, նման երկրների, փոքր երկրների անկախությունը կամ մատաբար անկախությունը կարող է խարսխվել միայն հակակշիռների վրա, երբ որ դու կարողանում ես մեծ ուժերի հակակշռել, ունենալով երկուսի հետ էլ հավասարարժեք հարաբերություններ։ Իհարկե մեզ համար նաև շատ կարևոր են հայ-իրանական հարաբերությունների առաջիկա զարգացումները, մանավանդ որ վերջերս Իրանը այսպես պաշտոնապես հայտարարեց, որ ինքը պատրաստ է մտնել ԵՏՄ։ Այո։ Չեք գտնում, որ սա կարող է խանգարել Իրано-ամերիկյան հարաբերությունների այսպես բարեդրացիական զարգացումները։ Ես կարծում եմ, որ Իրանը որևէ լուրջ մտադրություն չունի ԵԱՏՄ մտնելու համար, դա հենց հայտարարություններ նետված Ամերիկայի դաշտին ասելու համար, որ տես, եթե ճնշումը շատ ուժեղացնես, ես ունեմ այս ընտրությունը, ես կարող եմ բան։ Իրանին դա բնավ ձեռնատու չէ, ԵԱՏՄ մտնելը, Ռուսաստանն էլ ձեռնատու չէ, ի վերջո 80 միլիոնանոց երկիր է, եւ նա էապես շատ բան կփոխել, չեմ ասում, այնտեղ մաքսային, հարկային այնպիսի տարբերություններ կա, չեմ ասում նաև այդ թվում նաև լեզվական դա լուրջ խնդիր է, չմոռանանք, որ այս ներկա ԵԱՏՄ անդամ երկրները նախկին սովետական երկրներ են, որոնք եւ հոգեբանական առումով եւ լեզվական առումով քիչ թե շատ իրար համադրելի են, թեև հեռացող են։ Իրանի պարագայում չէ։ Ես կարծում եմ նաև Բայդենի այն քաղաքականությունը, որը այսպես առաջարկի ձևով ասեց, որ պատրաստ են քննարկելու շատ հարցեր Իրանի հետ, հենց պայմանավորված էր Իրանին հասկացնելու համար, որ եկեք խնդիրներ լուծենք։ Ես մինչևից չեմ բացառում, ես հիմա մի տարօրինակ մի բան ասեմ, որ կարող է Իրան, Հայաստան, Վրաստան որոշակի առանցք ձևավորվի Միացյալ Նահանգների հովանու ներքո, որովհետև հստակորեն ձևավորում է Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա առանցքը, որը
Ռուսաստանի եւ Թուրքիայի շահերից է բխում եւ մեր շահերի դեմ է, այդ թվում նաեւ Իրանի շահերի դեմ է։ Այսինքն, եթե Իրանը ներսում մեղմացնի որոշ ներքին քաղաքականություն, որտեղ Ամերիկա համար մարդու իրավունքներ, որոշ իրավունքներ շատ կարևոր են, իսկ Իրանը կարա մեղմացնի, այդ արտաքին ճնշումը կարող է եւ մեղմանա, այստեղ իհարկե կա նաեւ Իսրայելի գործոնը, որ պիտի այդ խնդիրը լուծվի, կարծում եմ Իրանը պիտի հրաժարվի Իսրայելը ոչնչացնելու քաղաքականությունից, որտեղ Իսրայելի գոյությունը դա ՄԱԿ-ի համապատասխան 247-րդ բանաձևի հիման վրա դա օրինական է, ուրիշ բան, որ կարելի է Իսրայելից պահանջել, որ Իսրայելը եւս հարգի այլ որոշումներ, խոսքը տարբեր տարածքների մասին է, տարբեր իրավունքների մասին է, բայց ինքնին գոյությունը հարցականի տակ չի կարելի դնել որևէ պետության, ինչպես Թուրքիան իրավունք չունի հարցականի տակ դնել Հայաստանի Հանրապետության գոյությունը, ինչպես նույնն էլ Իրանը իրավունք չունի Իսրայելի որպես պետության գոյությունը դնել հարցականի տակ։ Այս խնդիրները որ լուծվի, իմ ասած առանցքը միանգամայն հնարավոր է որ սկսի ձևավորվել, հատկապես որ նման մտքեր Միացյալ Նահանգների քաղաքագիտական էլիտան վաղուց ունի, դեռևս 90-ականներին, ես երբ որ սովորում էի ՆԱՏՕ-ի ռազմադիվանագիտական ակադեմիայում եւ հնարավորություն ունեի ծանոթանալու բավականին այսպես գաղտնի փաստաթղթերի, դեռևս այն ժամանակ կենտրոնական հետախուզական վարչության պետի տեղակալի մակարդակով շատ հետաքրքիր վերլուծություններ կար, ինձ համար զարմանալի տարօրինակ, որ 2025 թվականին Միջին Արևելքում հիմնական դաշնակիցը Միացյալ Նահանգների պիտի լինի Իրանը։ Ու դա խիստ տարօրինակ էր, բանը, բայց հիմա ես հասկանում եմ, որ դա շատ առումով հնարավոր է։ Հիմա դեռևս 21 թիվ ենք, 4 տարի կարող է զարգանալ, այսինքն մի փոքր բեղմացում ներքին ռեժիմի Իրանում, դա հնարավորություն կտա այդ թուրք-ռուսական առանցքին հակակշիռ ձևավորելու։ Հիմա տեսեք, փաստորեն մի քանի օրից Հայաստանը կարող է դառնալ Եվրոպական միության, այսպես ասած, ասոցիացված անդամ։ Ներկա իշխանությունների օրոք որքան հեռանկարային է լինելու այդ զարգացումը։ Իհարկե, ցավոք սրտի ասոցիացված անդամ չէ, այլ խորացված հարաբերություններ են, որտեղ մեր ժամանակին թույլ չտվեցին ստորագրելու հենց ասոցիացման պայմանագիրը, բայց այնտեղ մի հատ երկար վերնագրով խորացված հարաբերությունների։ Ցավոք սրտի ես կարծում եմ այդ փաստաթուղթի ուժի մեջ մտնելը կարևոր է, բայց բավարար չի, որտեղ եւ մտնելով Եվրասիական տնտեսական միության մեջ նշանակում է մեր բոլոր արտաքին տնտեսական հարաբերությունները, ել չեմ խոսում քաղաքականի մասին, կառավարվում է Մոսկվայի կողմից։ Դա մաքսատուրքերն են, դա տարբեր դրույքաչափեր եւ այլն։ Հիմա մեր հույսն է, որ եվրոպական մեծ շուկա չմոռանանք, դա աշխարհի ամենամեծ շուկան, այսինքն այնտեղ եւ բնակչության թվով եւ սպառման առումով դա ինչպես պիտի կարողանանք համադրել Ռուսաստանի շահերի հետ, որտեվ Ռուսաստանը շատ պարզ է, որ մենք նայում ենք մաքսային դրույքաչափերը, ինչ ինքը արտադրում է, դրա վրա բարձր է դրել, այսինքն քեզ ստիպում է, ասում այ դու կառնես ինձանից այդ իմ նախնադարյան, ասենք, ավտոմեքենաները, դու դրսից չես կարող բերես եւ հսկայական մաքսատուրքեր է, չէ՞ դրած, ինչու նախորդ տարի հատկապես 19-ին մեծաթիվ արևմտյան մեքենաներ բերեցին Հայաստան, તો Ղազախստան եւ Ռուսաստան գնաց, որտեղ մենք ազատված ենք ժամանակավորապես մեքենաների վրա այդ հսկայական մաքսատուրքերից։ Հիմա այդ ամբողջը վերացավ եւ թանկանալու, այսինքն ես միանշանակ Հայաստանի ապագան կապում եմ արևմուտքի հետ, դա Եվրոպան եւ Ամերիկան, զուտեն առումով, որ ամբողջ աշխարհն է դրա հետ կապվում։ Այն երկրներն են ապահով ու երջանիկ, որոնք կապված են դրա հետ։ Ուզում այդ երկիրը գտնվի հեռավոր արևելքում, ոնց որ Ճապոնիան է, կամ ասենք հարավային Կորեան է, ուզում է գտնվի, ասենք միջին արևելքում, ոնց որ Իսրայելն է։ Եվրոպական արևմտյան տեխնոլոգիաներն են ու այդ շուկաներն են, այդ փողերն են բերում երկրին ապահովություն։ Մնացած բոլոր երկրները, որ դուրս են այդ ոսկե միլիարդից, նրանք ահավոր ծանր կացության մեջ են, հերու չգնանք, մենք կորեաների փորձ ունենք,
որտեվ այսպես են ասում, բա ինչի Ամերիկան իրավունք ունի տարբեր երկրների վրա իր ազդեցությունը տարածի, իսկ Ռուսաստանը իրավունք չունի։ Որտեվ Ամերիկայի տարածումից հետո Հարավային Կորեա ենք ստանում, Ռուսաստանի տարածումից հետո Հյուսիսային Կորեա։ Այս է տարբերությունը, որովհետև Ամերիկայի տարածումից ստանում ենք Արևմտյան Գերմանիա, երջանիկ ու բարեկեցիկ կյանք, իսկ Ռուսաստանի պարագային Արևելյան Գերմանիա, որտեղ մարդիկ կյանքը վտանգի դներով փախչում էին Արևմտյան Գերմանիա թիկունքից փամփուշտ ուտելով։ Սա է իրականությունը։ Ճապոնիան, որը պարտված Ամերիկայի կողմից ռմբահարված երկիր դարձավ նույն այդ ամերիկյան ծրագրերի։ Սա է իրականությունը։ Ցանկություններով չէ։ Հետևաբար Հայաստանը կարիք ունի բազմամիլիարդ, տասնյակ եւ տասնյակ միլիարդավոր դոլարների ներդրումների։ Ով անելու այդ ներդրումը։ Ով ունի այդ փողը առաջի հերթին։ Հայաստանը երկու կենտրոն կա՝ Միացյալ Նահանգներ եւ Չինաստան, փողի առցով։ Բայց կա նաեւ տնտեսականից բացի անվտանգությունը, որը կարեւոր է։ Որ երկիրն է ի վիճակ, ես ի վիճակի մասին եմ խոսում, ոչ թե քաղաքական, ապահովել Հայաստանի ռազմական անվտանգությունը։ Այսօր Չինաստանը դեռևս նման հնարավորություններ չունի Թուրքիայի դեմ մեզ ապահովելու համար, Ռուսաստանը եւս մնաց Ամերիկան։ Ուրեմն հարց առաջացավ. իսկ ունի Ամերիկան այդ քաղաքական կամքը ապահովելու Հայաստանի անվտանգությունը։ Այսօր չունի։ Կարող է ունենա։ Ունենք այլ ընտրանք, այլ ձևով ապահովելու Հայաստանի ռազմական անվտանգությունը առանց արևմուտքի աջակցության, առանց նոր տեխնոլոգիաների եւ նոր զենքերի չունենք։ Դրա համար ես գտնում եմ մեր ապագան դա այսպիսի կարգավիճակ կա, որ նշածս Հարավային Կորեան ունի, Ավստրալիան ունի, Նոր Զելանդիան ունի, Իսրայելն ունի, դա Միացյալ Նահանգների կոչվում մեծ դաշնակից, ոչ ՆԱՏՕ-ի անդամ, non-NATO ally, major ally of United States։ Այդ կա նման օրենք, որը հնարավորություն է տալի առանց անդամակցելու որևէ կազմակերպության, բայց դրա հիման վրա Միացյալ Նահանգների հետ միասին ապահովել մեր անվտանգությունը, ինչպես նույն Հարավային Կորեայի անվտանգությունն է ապահովում, նույնն էլ այդ։ Ես կարծում եմ, եթե մենք աշխատանք տանենք, մենք կարողանանք այդտեղ որոշակի հաջողություն ունենալ։ Եղավ, շնորհակալություն։ Խնդրեմ։ Շնորհակալություն, որ եկաք։ Ես կարծում եմ, որ առաջիկայում կշարունակենք մեր զրույցները Անպայման։ եւ հատկապես աշխարհակաղակական զարգացումների հետ կապված շատ կարեւոր հարցերում դուք շատ կարեւոր եք մեր ընկերների համար, որոնք ձեզանից ստանում են շատ տարբեր հարցերի պատասխաններ, ոչ միայն որպես արտակարգ եւ լիազոր դեսպանի, որպես միջազգայնագետի, որպես քաղաքագետի, ի վերջո որպես անձնավորության, ով իր ամբողջ կյանքի ընթացքում լրջորեն զբաղվել է այդ բոլոր աշխարհակաղակական զարգացումներին առնչվող խնդիրների հետ։ Շնորհակալություն, ես սիրով կգամ։ Պայմանավորվեցինք։ Շերի բարեկամներ, այսօր մենք նորից հյուրընկալել էինք քաղաքագետ Արա Պապյանին, ում հետ նոր հանդիպումներ, ինչպես ասում են, սարերի ետևում չէ, եւ կարծում եմ, որ առաջիկա հանդիպումների ժամանակ իրեն բնորոշ անկեղծությամբ պարոն Պապյանը մեզ հետ կկիսվի բոլոր հարցերին առնչվող խնդիրների կապակցությամբ։ Իսկ այսօր այսքանը, մնանք լավատես եւ հուսանք, որ մոտ ապագայում ի վերջո կլինեն լուրջ բարեփոխումներ, ինչը կարող է ազդել մեր երկրի եւ վարկանիշի վրա եւ ամենակարևորը կստեղծենք այն երկիրը, որի մասին արդեն շատ երկար ժամանակ երազում ենք։ Այսօր այսքանը։ Ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։